Աստծո խաղաղությունը մաղթում ձեզ, Տեր օրհնի ձեր օրը լավ օր ձեզ։ Ես ուզում եմ մի հրաշալի սաղմոսից մի տեղ կարդալ ձեզ և վերցնենք այս խոսքերը։ Սաղմոս 92:13 խոսքից։ Տիրոջ տան մեջ տնկվածները մեր Աստծո սրաներումը կբուսնեն, ծերության մեջ էլ պտուղ կբերեն, պարարտ և դալալ կլինեն, որ պատմեն, թե ուղիղ է Տերը, իմ վեմը և անիրավություն չկա նրանում։ Ամեն, շատ զորավոր խոսքեր են, Տիրոջ տան մեջ տնկվածները։ Սիրելիս, մի անգամից ես ասեմ, որ այս իմ ամենօրյա ուղերձը շաբաթը կլինի 6 օրվա համար, 7-րդ օրվա համար ուղերձ չունեմ ձեզ։ 7-րդ օրվա ուղերձը դուք կստանաք Տիրոջ տան միջից, եկեղեցիներից։ Այնպես որ գնա Տիրոջ տուն, եթե դու ոչ մի տեղ չես հաճախում, կամ ինչ որ ժամանակ հաճախել ես, հիմա չես հաճախում, նեղված ես եւ այլն, խնդրանքս է, գտիր Տիրոջ տունը, որտեղ այնտեղ պտղաբերություն կա։ Այստեղ պարզ ասում է, որ թեկուս ծերության մեջ ես, ծեր ես, էլի պտղաբեր կլնես, երիտասարդ ես, պտղաբեր կլնես, և այդտեղից կվերցնես Տիրոջ խոսքը և կլնես, կպատմես, կգնաս և Տիրոջ խոսքը կպատմես մարդկանց։ Այնպես որ սիրելիս, այսօրվա իմ գլխավոր ուղերձը, որ դու տնկվես Տիրոջ տան մեջ, միշտ հիշիր, դու ունես Տիրոջ տան կարիքը և Տիրոջ տունն էլ քո կարիքը ունի։ Ամեն ասենք այս խոսքերին և կատարենք այս խոսքերը։ Մտեք Տիրոջ տուն և ծառայեք Տիրոջը ուրախությամբ և մարդկանց ծառայեք ուրախությամբ, ամեն։